Վրաստանում համաճարակաբանական իրավիճակը շարունակում է վատթարանալ։ Վարակման դեպքերը աճում են, հիվանդների մեծ մասը հոսպիտալացման կարիք ունի։ Այդ պատճառով կլինիկաները գերբեռնված են։ Թբիլիսի հանրապետական հիվանդանոցը ստիպված է ամեն օր նոր մահճակալներ ավելացնել հիվանդների համար։ Բոլոր 350 մահճակալները, որոնք մոբիլիզացվել էին վարակվածների համար, այժմ զբաղված են։ Նույն պատկերն է նաև Մծխեթայ բժշկական կենտրոնում։ Այստեղ այսօր ստացիոնար բուժում է անցնում 112 հիվանդ։ Հաշվառնելով հիվանդության ընթացքը, կլինիկական պատկերը, կենտրոնի մասնագետները ենթադրում են, որ հիվանդների 70%-ը վարակված են հնդկական շտամով։ Մարդիկ կառավարությունից լսել են խիստ սահմանափակումները վերացնելու, յուրովի լսելու իրենց բոլոր պարտավորությունները վերացնելու և մնացած կանոնակարգերից որևէ մեկին չհետևելու ազդանշանը։ Շարժունակության բարձրացման հաջորդ պատճառն այն է, որ առողջարանային գոտիները գերբնակեցված են, և մենք գուցե չկարողանանք խուսափել հետագա աճից։ Վրաստանը այս պայմաններում կամ պետք է կրկին սահմանափակումները մտցնի, կամ պետք է համակերպվի այդ ավելացված թվի հետ։ Այս մասին ասել է ինֆեկցիոն հիվանդանոցի ղեկավար Թենգիզ Սերծվածեն։ Երկրում դելտայի շտամի շրջանառությունն աճում է, ասում է նա, և համաճարակաբանական իրավիճակն ամեն օր վատթարանում է, ինչը համաճարակաբանները նույնիսկ վերագրում են որոշ սահմանափակումների վերացմամբ։ Համաճարակաբանական իրավիճակի պատճառով նոր սահմանափակումներ են գործադրվում, ինչպես գիտենք, մասնավորապես հուլիսի 19-ից այսօրվանից, այսինքն ուժի մեջ կմտնեն հետևյալ սահմանափակումները։ Դասընթացներին, գիտաժողովներին, սեմինարներին մասնակցելը թույլատրվում է միայն PCR փորձարկումից հետո։ Արգելվում է ճամբարի տիպի հավաքույտները, անկախ դրանց կազմակերպչական ձևից և վայրից։ Մինչև 18 տարեկան դեռահասները, մարզական մրցաշարերը և մարզումները թույլատրվում են միայն բոլոր մասնակիցներին նախնական PCR փորձարկման հիման վրա։